հատվածը վերցրել ենք ամեն դեպքում 9 ամիս հետո ենք այդ փոփոխությանը անցնում։ Իսկ հունվարի 1-ից այն ծրագիրը, հա, որ երրորդ եւ հաջորդ երեխայի ամեն ամիս տալիս ենք 50 հազարական դրամ, այդ ծրագիրը չի դադարելու։ Հունվարի 1-ից արդեն շարունակվելու է որպես պետական նպաստ, որտեւ այս հարցը շատ են հնչեցնում, թե պետք է հունվարից մինչեւ սեպտեմբեր միգուցե չստանան, ոչ, սիրելի հայրենակիցներ, այդ ծրագիրը երբեք չի դադարելու, դուք ստանալու եք արդեն որպես պետական նպաստի տեսքով։ Այստեղ խոսք գնաց անկանխիկի հետ կապված, սիրելի հայրենակիցներ, շատ սուտ լուրեր են տարածում, իբր թե մենք 2026 թվականի ապրիլի 1-ից չենք թողնելու կանխիկացնեք գումարը, կանխիկ օգտագործեք, ձեզ ոչ ոք չի կարող թույլ չտալ ձեր քարտերից գումարը կանխիկացնել։ Իհարկե, մեր քաղաքականությունը նրան է գնում, որ ավելի անկանխիկ գործառույթներ իրականացնել եւ աշխարհի շատ երկրներ վաղուց արդեն գնացել են անկանխիկի, միգուցե մենք անգամ ուշացած ենք գնում անկանխիկի, բնականաբար մենք խրախուսում ենք եւ այս դեպքում ներմուծել ենք քեշբեքի ծրագիրը եւ արդեն 26 թվականի հունվարից նախկին հա մինչեւ 6000 դրամի փոխարեն արդեն մինչեւ 10000 դրամ դուք կարող եք քեշբեքով գումար հետ ստանալ եւ կներեք նաեւ ասեմ, սա խոսքը վերաբերվում է երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի ամսական 50000 դրամներին, եթե անկանխիկ օգտագործեք, եւս 10000 դրամ կստանաք, այսինքն փաստացի 6 տարի 60000 դրամ կարող եք ստանալ։ Թերևս այսքանը, շնորհակալություն։